Այս տարվա հունվարին Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 254 պատահար, զոհվել է 36, մարմնական վնասվածքներ ստացել 363 քաղաքացի։ Ճանապարհային ոստիկանությունը այս մտահոգիչ պատկերի պատճառները գտնելու համար կատարել է մի շարք վերլուծություններ։ Արդյունքում կարող ենք փաստել, որ ծանր հետևանքներով ճանապարհատրանսպորտային պատահարների հիմնական պատճառներն են ոչ թափ վիճակում տրանսպորտային միջոց վարելն ու արագության գերազանցումը։ Հունվարի առաջին օրերից սկսած ճանապարհային ոստիկանության կարգախմբերը գրեթե ամեն օր ուժեղացված ծառայություն են իրականացնում ոչ թափ վիճակում գտնվող վարորդներ հայտնաբերելու ուղղությամբ։ Բացի ճանապարհների արագաչափերի առկայությունից արագ գերազանցման դեպքեր հայտնաբերելու ուղղությամբ ճանապարհապարեկային ծառայություն իրականացնող ոստիկաններն ուժեղացրել են ծառայությունը, սակայն սա էլ բավարար չէ։ 2018 թվականի փետրվարի 8-ից արագության ռեժիմի նկատմամբ վերահսկողություն կիրականացվի նաև շարժական լուսանկարանող արագաչափ սարքերի միջոցով։ Շարժական լուսանկարանող արագաչափ սարքերը կկիրառվեն Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, բնականաբար կկիրառվեն այն հատվածներում, որտեղ կան ռիսկեր ծանր հետևանքներով ճանապարհատրանսպորտային պատահարների առաջացման։ Դրանց գտնվելու վայրի մասին զգուշացնող որևէ նշան չի լինի, քանի որ փորձը ցույց է տվել, որ օրինախախտ վարորդները արագաչափի մոտ չեն գերազանցում արագությունը, իսկ սարքի տեսադաշտից դուրս գալուց հետո շարունակում են վարել թույլատրվածից բարձր արագությամբ, ինչն էլ հաճախ հանգեցնում է անդառնալի հետևանքների։ Շարժական արագաչափեր կիրառելու նպատակը ոչ միայն իրավախախտներ հայտնաբերելն ու վարչական պատասխանատվության ենթարկելն է, այլև վարորդների զգոնությունը կրկնապատկել է։ Կարծում ենք, որ կարգապահ վարորդների համար այս նորությունը մտահոգ քիչ չէ, ինչը չենք կարող ասել կարգազանցների մասին, իսկ ճանապարհային ոստիկանության միակ մտահոգությունը երթևեկության անվտանգությունն է։ Գոչ ենք անում բոլոր վարորդներին պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, մասնավորապես պահպանել արագության սահմանված ռեժիմը, ճանապարհային երթևեկության կանոնները պահպանել բոլոր վայրերում, անկախ այն հանգամանքից, թե տվյալ վայրերը ճանապարհահատվածները վերահսկում են տեսախցիկներով կամ ճանապարհապարեկային ծառայության ուժերով և միջոցներով։ Շարժական արագաչափերի գործարկման վերաբերյալ առավել մանրամասն կներկայացնենք առաջիկայում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 6-ից 7-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 14 դեպքերն էլ բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 3 և զենք զինամթերքի արգրավման 2 դեպք։ Բացահայտվել է գողության 16, խարդախության 11, յուրացման և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3-ական, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության 2 և գույքի դիտավորության ոչնչացման 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի 20-ին ոստիկանության Էրեբունու բաժինը ազանգ էր ստացվել, որ Ռոստովյան 1 հասցեի բենզալցակայանի մոտ ծեծ կրտուք է և անհրաժեշտ է ոստիկանների միջամտությունը։ Րոպեներ անց, երբ օպերատիվ խումբը ճանապարհին էր, հնչեց երկրորդ ազանգը, արդեն հիվանդանոցից։ Հետո պիտի պարզվեր, որ բուժօգնության տեղափոխված քաղաքացին նույն բենզալցակայանի կից ավտովուլկանացման կետի աշխատակիցն է։ Նախապատրաստված նյութերով պարզվեց, որ ամեն ինչ սկսվել է ծաղիկ նվիրելուց։ Կողմերը հեռախոսով պայմանավորվել էին հանդիպել բենզալցակայանի մոտ պարզաբանումների։ Հանդիպել էին վիճել, վերջն էլ վերածվել էր ձեռնամարտի։ Ավտովուլկանացման կետի աշխատակիցն էլ, կարծելով, թե ավտոլվացող իր ծանոթին են ծեծում, շտապել էր կրքերը հանդարտեցնելու։ Օպերատիվ քնչական միջոցառումներով պարզվել է, որ կռվի ընթացքում մասնակիցներից մեկը, 20-ամյա Դավիթ Օվասապյանը, իր վարած Toyota-ից վերցրել է կրփազենք և հարմարեցված սուր ծակող երկաթյա մասով հարվածել ավտովուլկանացման կետի աշխատակցին, պատճառելով ծանր մարմնական վնաս։ Փետրվարի 5-ին հարուցված քրեական գործի շրջանակում Դավիթ Օվասապյանի հանդեպ հայտարարվել է հետախուզում, ձեռնարկվում են միջոցառումներ նրան և վիճաբանության մասնակից այլ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից գողություններ և խարդախություններ կատարելու կասկածանքով որոնվում է 1979 թվականին ծնված Արտյոմ Դոդորյանը։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություններ տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Էրեբունու բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է նոր Խարբերդի 7-րդ փողոցի 9 շենքի բնակիչ 25-ամյա Վարդան Մնացականյանը։ Հունվարի 27-ի առավոտյան նա դուրս է եկել տնից աշխատանքի գնալու և չի վերադարձել։ Վարդան Մնացականյանի գտնվելու վայրի վերաբերյալ որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Իրազեկում է անձնագրային և վիզաների վարչությունը։
Մինչև 16 տարեկան երեխայի հին նմուշի անձնագիր ստանալու համար դիմում է նրա ծնողներից մեկը կամ այլ օրինական ներկայացուցիչը, խնամակալ, հոգաբարձու կամ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունում կատարված փոփոխության համաձայն վերնշված անձանց փոխարեն նրանց կողմից լիազորված անձը։ Լիազորագիրը պետք է հաստատված լինի նոտարական կարգով։ Անձնագրային ծառայությունում երեխայի և մյուս ծնողի ներկայությունը չի պահանջվում և անձնագիր ստանալու դիմումը չի կարող մերժվել, եթե նույնիսկ երեխան և մյուս ծնողը գտնվում են Հայաստանի Հանրապետությունից դուրս։